Hanen hosh, e vortho, e po kuise, po amen. Երբոր մեզ ասում են դուք աշխարհային մարդկանց ծառայության օրինակ գիտեք, աշխարհային մարդիկ, որ կոչում չունեն և ծառայում են Քրիստոսի, ամենամեծ օրինակը գիտեք որն է, Սուրբ Գրիգոր Լուսավորիչն է. Նա ոչ մի եկեղեցական կոչում չուներ և սրտանց ծառայում էր Աստծուն և ամբողջ Հայաստանի դարձի բուն պատճառը հանդիսացավ. Ես ուզում եմ այդ մեծ բանը ձեզ պատմեմ, որ իմ կյանքում եղել է, կոչվում է վկայություն. Գիտեք, այդ մեր եկեղեցում մի քանի տեղ դրանից հետո սարքել են, որ եկեղեցու կենտրոնը սեղանը լինի, այդպես բան չկա. Հիմա էլ տոների ժամանակ վարդապետը կամ պատարակող քահանան կանգնում է այդ սեղանի վրա և քարոզ է անում, այդ տեղը Էջմիածնի Սուրբ Էջմիածի եկեղեցու հենց կենտրոնում եղող տեղն է, կոչվում է իջման սեղան. Եվ որ Գրիգոր Լուսավորիչը այդ փոսից, որի անունը խոր վիրապ էր, խոր փոսից դուրս եկավ, բարդ վիճակ էր ստեղծվել. Ինքը չշտապեց մարդկանց, ասի, ապաշխարել եք, վերջացրեք, ամեն ինչ դուք լավ եք. Ինքը 6 օր նշանակեց դարձի օրեր, որը կոչվեց առաջավորած պահք, և ամբողջ ժողովուրդը պահ պահելով իրենց ուշադրության կենտրոնը դարձրեցին Քրիստոսը և նրա վարդապետությունը, նրա ուսմունքը, Քրիստոսի կյանքը և Քրիստոսի խոսքերը։ Եվ այդ ժամանակ շտապ գիտեք այդ Գայանե Հրիպսիմե, հա, այդ տեղերը փոքրիկ տնակներ սարքեցին, որ կոչվեց վկայարաններ, նրանց նահատակման վայրում։ Եվ մի օր Գրիգոր Լուսավորիչը տեսիլք տեսավ, այդ տեսիլքի ժամանակ ինքը տեսավ Հիսուս Քրիստոսին, Միածին որդուն, Էջմիածին կոչվում է Միածնի իջման վայր, Էջքը Միածնի, այսինքն Հիսուսի Աստծո որդուն։ Եվ Քրիստոսը երբ որ իջավ, մուրճով խփեց այդ տեղը, որտեղ հիմա իջման սեղանն է, որտեղ ամեն անգամ եկեղեցի մտնելուց մենք համբուրում ենք, և մի տեսիլ տեսավ Լուսավորիչը, այդ տեսիլքի մեջ տեսավ այդ գմբեթաթև եկեղեցիների տեսքը, սա ճարտարապետական արվեստի նման չի, հանճար ու գյուտ չի, սա Աստծո փառքի հայտնությունն է։ Եվ ինքը այդ պատկերը պատմեց և դրա հիման վրա շինեցին եկեղեցիները, դրա ամենալավ գլուխ գործոցներից մեկը եղավ Սուրբ Հրիպսիմե եկեղեցին։ Եվ երբ որ ճարտարապետները ուսումնասիրեցին եվրոպական ճարտարապետությունը, մի քիչ ճոռո բանը, բայց այդպես է փաստը, տեսան, որ այդ Սուրբ Հրիպսիմեի կերպարը, պատկերը, ճարտարապետական կոթողը, որ Գրիգոր Լուսավորիչը ստացել էր Էջմիածնի իջման տեսիլքի ժամանակ, այդ տեսքը, այդ մշակույթը, այդ մտածողությունը ընկած էր ամբողջ եվրոպական մշակույթի մեջ, որ կոչվում էր գոթական ոչ։ Հիմա այստեղ ինչ կապ ունեմ ես, հատ հետաքրքիր բան պատմեմ, ան Աստված տղա է, ոնց որ Հայաստանը բոլորը, մոտապես 70-71 թիվն էր։ Ուրեմն, մի հատ ընկեր ունեի, շատ այդպես ծանոթներ ուներ, այս ծանոթները երկրաբաններ էին, սրանք Հայաստանի մեջ երկրաբանական հետազոտություններ էին անում։ Ես մի օր զանգեցին, ինչ թե շուտ արի սենց մի հատ
մարդկա մի քանի ընկերներով այդ Էջմիածնի շրջանը հետազոտելով ինչ են գիտեք քթը ուրեմն այդ տեղը որտեղ Գրիգոր Լուսավորիչը տեսել է Միածին իջնելուց գտնվում է երկրաբանական բարձիկի վրա որպես հասարակ մի հատ բառով ասեմ շատ ուժեղ տեղը այդ տեղը Ամբողջ Հայաստանը կարա երկրաշարժից կործանվի, այդ բարձիկին բան չտիրնես։ Ինչ ես, միամիտ պատահական համընկնումը, 301 թվին լուսավորիչը ինչ-որ տեսիլք ա տեսնում, դրանից 1700 տարի հետո գիտնականները գալի այդ տեղերը ուսումնասիրում են, տերում են այդքան տարածքը, այդ 100 հեկտար, այդ 200 հեկտար, երկրաշարժական, երկրաբանական բարձիկը, որը պետք է մնա մինչև աշխարհի վերջը. Սա շատ հետաքրքիր բան է. Հիմա դու պատկերացրու, դու Համլետն ես. Ես այդ ժամանակ այդ տեսիլքը բանը, այդպես բաները անգիր գիտեի, օրը, ժամը, նույնիսկ հաշվել էինք լուսավորիչը որ ժամին է տեսել, այդ բաները էինք զբաղվում, բայց անասպաս էր։ Հիմա դու պատկերացրու այդ գյուտը, պետք է կպցնես այդ թաստի հետ, այդ չի կպնում, տրամաբանություն չկա։ Դու հանդիպում ես մի բանի, որը կոչվում է հավիտենականություն, անսահմանություն, հավիտենականություն։ Եվ ես ձեզ ասեմ, այսօրվա մեր քարոզի նյութի մեջ շատ կարևոր մի թերություն, որ քրիստոնյաներն ունեն։ Քրիստոնյաները բացատրում են բաներ, որ աշխարհում Հիսուսը նույնիսկ չի բացատրել։ Օրինակ, մի հատ դեպք հիշեմ ձեզ։ Հիշում եք այն կույր ծնվածի, որ Հիսուսը բժշկեց, հիշում եք։ Հələ տեսեք մարդիկ ինչ հարց են տալի, ուշադիր լսեք ինչ ահմաց հարց են տալի։ Ումն էր մեղքը, որ քույր ասնվեց, իրա մեղքն էր թե իրա ծնողների։ Էր ոնց կարա իրա մեղքը լինի, հələ մտածեք, այդպես ծնվել է։ Հիսուս ասում է ոչ վերա, ուրեմն հրեաները կարող ունեին, որ արգանդի մեջ կարող է մեղքեր գործել։ Հիշում եք ասել Հակոբի երկարի պատմությունը, սրանք արգանդից հլը դուրս չեկան, ինձ էին քաշում, հետ էին դուրս հանում և այլը։ Ուրեմն, երբ որ շեֆերը, իշխանները կանչում են այս ույր մարդուն, ույր ծնված մարդուն հարցաքննելու, ինչ են հարցնում, ասում են, ինքը քո աչքերը ոնց պատել, եթե ես իմանամ ոնց պատել, ես եմ չպատել։ Մենք քրիստոնյաները մի պահ կանգնած ենք, մենք կանգնած ենք հավիտենական Աստծո առաջ, հավիտենական Աստծո գործերի առաջ, և այլևս չեն էին տրամաբանական բացատրության, ապա ձերները ձեր պահել ասենք, հարկ է ձեր Աստված, հարկ է ձեր Աստված։ Հիմա մենք հետևենք հայ եկեղեցու զարգացմանը։ Անհնար է, որ հայ եկեղեցին իմանա։ 1915 թվականին հայ եկեղեցին կործանվեց իսպան։ Մոտ 4000 եկեղեցիներ քանդվեցին։ 10000-ը որ քահանաներ սպանվեցին։ Վարդապետներ, միաբանություն։ Այս սովետական, ռուսական Հայաստանում ընդհանրապես եկեղեցին շաբաթ պատիվ գոյություն չուներ։ Դարձրել է որշենիկյան կենտրոններ։ Ընդհանրապես պատիհայ եկեղեցին գոյություն չունենար։ Բայց Աստված ինչ արեց։ Աստված պահեց մեր հայրենի սիրուն։ Սա Աստծո չորության մի մեծ ապացույցն է Փառք Աստծո։ Ուրեմն, խերք ու տրամաբանություն եթե պահպանվեր, ուզենաս պահպանվեր, ուզենաս պահպանվեր, անհնար բան է, սա չլող բան է, բայց որ համացով ես նայում, աշխատ ես գործար ես, աշխատ ես։ Հետաքրքիր է, որ եկեղեցու ձերծում է։
բացեցին զարմացա։ Երևի ուշադր ուշադրություն չեք դարձել։ Առաջին նյութը, որ եկեղեցին կարծում է, առաջացած երրորդ գնումնա։ Ուզում եմ ասեմ, իմաստությունը իր տունը շինեց ու իր 7 սյուները կանգնեցրեց, իր անասունները մորթեց, իր գինին խառնեց ու իր սեղանը պատրաստեց. Նա իր աղախինները ուղարկեց, որ քաղաքի բարձր տեղերը կանչեն, ով որ պարզամիտ է թող գա, պակասամիտ եղողին ասեք, եկեք իմ հացիս կերեք, խառնած գինիցս խմեք, հիմարությունը թողեք, որպեսի ապրեք, խոհեմության ճամփու մեջ քալեք, եւ այլն։ Ինչ 7 սյուներ էին։ Ուրեմն Աստված իր տունն ա շինում, իր տաճարը, եւ այս տաճարի մեջ 7 սյուները հաստատում, հավիտենական եւ անշարժ սյուներ, որպեսի կարողանանք այս բանը լրիվ պատկերացնենք, հետո կանգնենք։ Սեղան զոհասեղան պատրաստեց, անասունները զոհարեց, գինին խառնեց։ Չեմ ամ, տեղյակ է գինու արտադրությանը, Հայաստանում գինի քիչ են արտադրում, պորտվեին գինիներ են սարկում, սովորաբար գինին, որ դու ուզում ես սարկես, պտի ամանից աման տեղափոխես։ Մեր գյուղը, որ շատ աշխարհի ամենահամով գինին էր, թե ես ուրիշ տեղերի գինի չեմ խմել, մեր գինին, մեր համով էր, Եղեկ Նաձորի գինին, շատ ենք սիրում, մի հատ հայրիկս պատմում էր, մի հատ կարասը եղել, որ չեն խառնել, կանանց կարասը կոչվե, այդտեղ հատուկ գինին լցրել են, լրիվ ուրիշ համի, լրիվ խմորվել, լրիվ ուրիշ գինի դարձել, մնացածները պիտի խառնեին, անընդհատ պիտի խառնեին, այսինքն խառնել նշանակում է գինին պատրաստեց։ Եվ հետաքրքիրը, որ Քրիստոսը, երբ որ առաջի անգամ հացի, մսի եւ գինու անուն տվեց, բոլորը սարսափեցին։ Դուք հիշում եք դա ոնց էր, դա վերնատունն էր, երբ որ Հիսուսը վերցրեց հացը, այս հացը կտրեց, տվեց առաքյալներին, ասեց, կերեք, սա իմ մարմինն է։ Մարդու մարմին պտի ուտեն։ Այո, Աստծո որդու մարմինը։ Եվ գավաթը, որ վերցրեց, բարձացրեց եւ ասեց, սա իմ արյունն է, խմեք, մի հատ գավաթեր, չի գրած գավաթներ, եւ մարդիկ հերթով այդ գավաթից խմեցին։ Սա հաղորդության խորհուրդն էր, որ այսօր Հիսուս Քրիստոսի արյունը հազարավոր 2000 տարի հաշվեք, ամեն կիրակի արյունը գինի դարձած խմում են։ Այսօր գոնե մենք մոտավոր կարանք ասենք 2 միլիարդ մարդ ամեն կիրակի այդ արյունից խմում է, հլը հաշվեք քանի միլիոնավոր տոննաներ անում 2000 տարում, եւ մարդիկ խմում են Հիսուսի արյունը, ուտում են նրա մարմինը։ Դուք հիշում եք այս պատմությունը ինչի հետ էր կապված։ Երբ որ մի քանի հատ հաց եւ մի քանի հատ ձուկ կար, 5000 մարդ կերան, կշտացան, ավել ձուկները հավաքեցին տղամարդկանցից, կանանցից եւ երեխաներից բացի, սա նշանակում է ահռելի թվով մարդիկ են եղել, մոտ 10-15000, եւ ընտանիքներով էին եկել, սա շատ մեծ թիվ էր, մի քանի կտոր հաց, որի անունը լավաշ էր, լավաշը պատմեմ, ես փոքր սրանից մի քիչ մեծ կլոր հացեր, անունը լավաշ, հունարեն անունը լավաշ, որ հայերը խելացի ձևով վերցրել են, տափակս այդ հացեր, հայերեն դրա անունը ասում են շոտ, այդ շոտը, լավաշը մի քանի հատ եղել, 5000 հոգի կերել են։ Ճիշտ մենք տեսնում ենք, այսօր էլ տոննաներով արյուն գինիներում խմում ենք որպես Հիսուսի արյունը։ Եվ այս բանը հստակ պատկերացնելու համար Աստված մեզ պատմում է առակած գիրքը, ասում է, Հիսուս Քրիստոսը իմաստությունն է, և ինքը իր տունը շինեց,
7 սյուները կանգնեցրեց, որոնք են Աստծո տան 7 սյուները։ Որպեսզի ես իմանայի, թե սրանք ոչ է, պարզ է ուրենք գնալու, ուրեմ գնացե, Տաթևացու մոտ, ասի Գրիգոր Տաթևացի, մի հատ մեզ պատմի ես ինչ 7 սյուները։ Ես տնաշենն էլ խոչը պատմեց, մի 100 հատ 7 սյուն պատմեց, ես մի հատը ճոգեցի, որ ձեզ պատմեմ։ Շատ տարօրինակ բան է ես 7 սյուները։ Ուզում եմ կարդամ Եսայի 11 գլուխը։ Հեսի բնից շառավիղ պիտի ելնի, նրա արմատից ընձյուղ պիտի բուսնի, նրա վրա պիտի հանգչի տիրոջ հոգին, մարդու Հիսուսի վրա պիտի հանգչի տիրոջ հոգին, ես հոգին հետաքրքիր բաներ ունի, կարդանք տեսնենք ինչ է, դա իմաստության հոգին է, հանճարի հոգին, խորրդի ու զորության հոգին, գիտության և աստված պաշտության հոգին, Աստծո վախի հոգին, նա տիրոջ վախով պիտի լցվի և իր աչքերի տեսածի համեմատ պիտի չդատի, իր ականջների լսածի համեմատ պիտի չհանդիմանի, ապա աղքատի դատը արդարությամբ պիտի տեսնի, երկրի զրկվածների համար իրավամբ պիտի հանդիմանի։ Ճիշտ ես, երբ որ մենք ուտում ենք Հիսուսի մարմինը, խմում նրա արյունը, մեր մեջ հայտնվում է Հիսուսի կյանքը, և Աստծո հոգին գալիս է մեր վրա, և մեր վրա էլ հանգչում է Աստծո հոգին, սա իմաստության հոգին է։ Ինչ է իմաստությունը։ Երբ որ դուք Աստվածաշունչը կարդաք, դուք կտեսնեք շատ խելացի և իմաստուն մարդիկ, մարդիկ, որ պղին սկսեցին ծուլել, մարդիկ, որ երկաթ սկսեցին ծուլել, մարդիկ, որ սրինգը հնարեցին, հայտնաբերեցին, սրանք գիտնականներ էին։ Բայց Աստվածաշունչը ճշմարիտ իմաստությունը մի ուրիշ բան է համարում։ Իմաստությունը ասում է, սկսում է ընդեղից, որ մարդու մեջ առաջանում է Աստծո երկյուղը։ Ուրեմն, երբ որ ես առաջի անգամ իմացա, որ այդ Գրիգոր Լուսավորիչը, որ Հիսուսը տեսել է, Հիսուսը մուրճով խփել էր այդ իջման սեղանին, երբ որ ես տեսա, որ այդտեղ գոյացել էր հսկա մի տարածք, և այդ տարածքը երկրաբանական բարձիկ էր, իմ մեջ տարօրինակ մի վախ առաջացավ Աստծո հանդեպ, որին ես չէի ճանաչում։ Ես տեսա տրամաբանությունից դուրս, դատողությունից դուրս, մարդկային ընկալումից դուրս, աստվածային մի զորություն, որը հսկա մի բան է արել Հայաստանում։ Տերը մեծ բան է արել, ասում է Աստծո խոսքը, Տերը մեծ բան արեց, և մենք ուրախացանք։ Ուրեմն Աստված ուզում է մեզ օրեոր ուրախացնել, մխիթարել, մեզ իմաստություն տալ, և ես իմաստությունը ստեցում է Աստծո երկյուղով։ Մեզից շատ-շատերը ես տուրվա մեր հիմնական նյութնը, շատ-շատերը Աստծո երկյուղով սկսեցին և իմաստուն դարձան, բայց հետո տարբեր տեսակի քարոզներ լսելով, տարբեր տեսակի վարդապետություններ հնարելով, մարդկանց մեջ սկսում է կործանվել Աստծո վախը, և սրանք դառնում են 4 դատարկ անիմաստ անոտներ։ Բայց Աստծո հոգին իջնում է Հիսուսի վրա, և մեր մեջ բնակվող Հիսուսի վրա, և մեզ տալիս է իմաստության ու հանճարի հոգին։ Երբ որ դուք Աստվածաշունչը ուշադիր կարդաք, ձեզ կթվա հանճարը նաե, որ մի հատ կոմպյուտերը սարքե կամ արբանյակը սարքե, չէ, ասում է հանճարը այն մարդնա, ով սովորել է չարիքից հետ կանգնելը,
Aha, Աստծո վախտ է ճշմարիտ իմաստությունը եւ չարիքից հետ կանգնելը հանճարը։ Ուրեմն իմ սիրելի եղբայր եւ քույր, Աստված իր Սուրբ Հոգին է տվել, որի առաջ բերած երկու կարևոր գործերը մեր մեջ սա են, որ ինքը մեզ իմաստության հոգի է տալիս, որպեսզի մենք Աստծուց երկյուղ ունենանք, եւ ինքը մեզ հանճարի հոգի է տալիս, որպեսզի չարությունից հետ քաշվենք։ Սա շատ կարևոր մի բան է, որ ես չէի ուզի, որ մեզնից որևէ մեկը ես բանից զրկվի։ Այսօր մեքենան նստեցինք, որ գանք, ես մեր վարորդը շատ ճլորած մեկն էր։ Ասի, ախպեր, ինչ եղել, ասեց, շոք է։ Ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ շոքի մասին և ձմռան։ Շոք ժամանակ մենք պետք է շոկենք, ցուրտ ժամանակ մենք պետք է մրսենք, վերջ։ Չի կարելի նվիրվել շոքին, ոնց անեմ չշոքեմ։ Շոքին ինչ եղել, դու լսել ես մեկը շոքից մեռնի։ Կարևորը քո սրտի դիրքն է, որ դու հաշտություն կնքես շոքի հետ, շատ է լավ կդիմանաս։ Եթե դու հաշտություն կնքես սրտի հետ, շատ է լավ կմրսես, ի՞նչ է։ Ես բանը, որ մենք ծառայում էի, ես Չուկոտկա, ուրեմն այդտեղ սպիտակ արջեր կային, մեզ չէին թողում, որ գնանք, ասենք, գնում էին աֆիցերները ձուկ բռնելու, այդ տեղով չէին գնում, այդտեղ Կենտկոմի մարդիկ էին գալի աղջկապելու, գալիս էին, սամալյոտից իջնում, նստում մի հատ ուղղաթիր, ուղղաթիրը տանում էր, այդ գետին էլ չէին իջնում, կրակում էին, աղջը սատկում էր, ասում էին, մորթին կհանեք, կբերեք Մոսկվա։ Մեր արջը շատ երկար մորթի ուներ, գիտես թե, որտեղ ցուրտ էր, ինքը խելք չուներ, որ շոր հագներ, բայց Աստված մարդուն հանճար է տվել, իմաստություն է տվել, մարդը կարողանում էր իր համար շոր կարել, այո, իսկ ամառն էր այդ շորերը հանում էր, թեթև շորեր էր հագնում և յոլա էր գնում։ Սա նույնպես իմաստություն է, բայց մի հետաքրքիր բան էլ գա Սուրբ Հոգու մեջ, ասում են մարդկանց վրա պիտի հանգչի խորհրդի հոգին, երկու իմաստ ունես խորհուրդը, առաջինը, ես շատ խնդրում եմ ես հարցերին լուրջ մոտենանք, առաջինը խորհուրդն է նա, որ մենք կարանք գնանք Հիսուսին, ասենք, Հիսուս ջան, ես իմաստությունից պակասել եմ, ինձ իմաստություն տուր։ Գնամ ասեմ, Հիսուս ջան, ինձ խորհուրդ տուր, ես հարցը չգիտեմ ոնց անեմ, բայց բուն խորհուրդը սա է, որ Աստված մեզ տարբեր եկեղեցու մեջ խորհուրդներ է տվել, որոնք նույնպես յոթեղատ են, և սրանցից ամենաառաջինը կոչվում է մկրտության խորհուրդ։ Նայեք, դու երբ որ մկրտում ես, արդարանում ես, մեղքերից սրբում, դևերից ապացում և սկսում ես ծառայել Աստծուն։ Ուրեմն, սա խորհուրդ է, ի՞նչ է նշանակում խորհուրդ, սա նշանակում է մենք ի՞նչ է կատարվում չգիտենք, մենք գնում ենք մեր վրա ջուր են լցնում, կամ սկում ենք ջրի մեջ, բարեր են ասում, աղոթներ են անում, բայց վերջում կանգնում ես դառնում, դու Հիսուսի արյունով գնված մկրտվեցիր և արդարացար, մեղքերից ի՞նչ եղար, սրբվեցիր, դևերից ազատվեցիր, հիմա կարող ես ծառայել Աստծուն, ոնց եղավ, չգիտեմ, խելքս չի հասնում, երբ որ բացատրություն չենք կարողանում, տանք կոչվում է խորհուրդ, օրինակ, հացը դնում են, տեսել եք պատարակը, գինին լցնում են, հացը դնում են, թաթախում բան, աղոտ բան են անում, կարճ պատմեմ, էլի,
Ասպես ժողովուրդ էսի Հիսուսի մարմինն ու արյունը, մարդիկը գնում ուտում են։ Ոնց, չգիտեմ, բաղոց հեղա հավատում եմ, էսի խորուրդի հոգինա։ Եվ քրիստոնյան չը պտի բացացի, օրինա, մենք ահոտք ենք անում, մեզնից շատերը բժշկվում են, չէ, ոնց հեղա։ Մարդը ասում են, գիտես, այդ մարդը հավատք ուներ, բժշկվեց, սաղ էլ հավատք ուներ։ Ինչ ախա, Հազարոսը երկինք գնաց, հավատք չուներ։ Մենք շատ ու շատ իր ենք Աստծո խոսքի հանդեպ, շատ ու շատ իր։ Եղես ձեզ ասեմ, այդ հարուստը, որ մեռավ, դժոխք գնաց, ինչ մեկ, այդ հարուստը շատ հավատք ուներ, տասանորդ էր տալի, ոտև ոտենց հրյա չկա, որ տասանորդ չտա, դժոխք գնաց, հավատքը իրան չեր կարա փրկի, ոտև այդ հավատքը մխում, խորուրդ չուներ, նրան չեր կարողանում տաներ հնազանդության, խոնարության ճանապարով։ Հաջորդը ասում են, նրա վրա պիտի հանգչի Աստծո հոգին, տիրոջ հոգին, զորության հոգին։ Երեք ես համարի մասի շատ է ես տան մրավ մտածում, ես էլ ինքան հիվանդ էի, ասեցի լավ, այդ Սուրբ հոգին, որ զորության հոգի է, ինչի պտի ես հիմա ահոտ կանեմ, որ զորություն ստանամ։ Հիմա այդ հոգին կարա ինձ գրավի և ես զորություն ունենամ։ Կարա։ Կարա։ Չի կարա։ Ուրեմն այդ պահին, որ այդենց հավատաս, այդենց կլնի, սա կոչում ա զորություն։ Օրինակ, դու մի մտածի, որ հրիպսիմեն ու կայաներ, պինդ բաներ են, պինդ էլ չեն, շատ սիրուն, շատ նուրբ աղջիկներ են, բայց մի բան հայտնի է, որ հրիպսիմեն նաև ուժեղ քարոզի չէ է, կայաներ, կայանյար դասկա չէ, սրանք ուսուցիչներ են է, և եթե կայաների նկար է ուշադիր նաև ձերքին ինչ է է, վարդապետական կավազը, ուսուցիչ, եկեղեցու ուսուցիչ է, վարդապետ, թուրքերը ոնց են ասեմ, ուսուցիչ, խոջա, Համլետ խոջա, Համլետ ուսուցիչ, Գևորգ խոջա, Գևորգ ուսուցիչ, շատ այդ ուսուցիչը, հոգևոր ուսուցիչը, լսիչ, խոջա, խոջա Նասրեդին, լսիլ ես, Նասրեդինը իրանց ուսուցիչն է, իրաց սովորցրելա ոնց վրլսնեն մարդկանց։ Ուրեմը շատ կարևոր է, շատ կարևոր, որ մենք ես տարբեր բաները զանազանենք և կարողանանք Աստծու արջև զորությունով կանգնենք։ Օրինակ, հիմա Աստվածին զորություն ատարի, ինչ պտի անեմ, ես է չգիտեմ, բայց տեսեք Դավիթը, երբ որ մոտենում է Գողիաթին, չէ, ինքը տենց այդտեղ ասում են, նիհար, պատանի, կարմիր, թշիրու, ուր ես գնում այդ ամենի մարդու դեմը։ Ինչ ասում, Աստված նեղն ընգնելուց ինձ զորություն է տաղել, փորձառություն ունի։ Ինչ է Դավիթի փորձառությունը, ես ասում է, արջ եմ խեղդը, ինքը գիտի, որ դա իրա ուժը չի, նրա վրա հանգչել է Աստծո զորության հոգի։ Ես ասում է, արյուծել եմ խեղդը, արյուծ ոնց կարաս խեղդես, ով է հեջ արյուծ է, դրեղոն կարաս խեղդես անար, կես կուտի, բայց Դավիթը ինչ հավատք ուներ, այդ պահին Աստված իրան զորություն ասել, ոտև այդ պահին ինքը այդ զորության կարիք ուներ, իմ Աստված ինձ ուշատով է, ես արյուծ կարան հաղթեմ, եվ արյուծ չիկը, միտքը սասկացակ լրիվ, բայց հենց այդ պահը որ գա, որնակ ես դու գորը ըստե վախպտ մարդիկ է, միշտա, եմ մեր ավտոմատերով գանք այն են ստե, ասել հելը մի հատ ով որ Հիսուսին չի հավատը թտուտ գա, չեն կրատա, մեր սատը կտ
Լուրջ եմ ասում։ Դրա համար Սատանան այդ փորձությունը մեզ չի տալի։ Ինչ անեմ դրա դեպքում, գիտե՞ք։ Ամեն օր մեզ մաշացնում է, հոգնացնում է, չարչարում է, տանջում է, որպեսզի մենք գործենք։ Բայց ես հավատում եմ, հենց այդպես պահելի, մեր մեջ կգա Աստծո սորության հոգի, վկայության հոգի, հա՞։ Մենք սաղս կկանձենք, կասենք, մենք Հիսուսը հետ ուրանա։ Ես, չէ մամ, հիշում եք, Շահե Սրբազանին հիշում եք, ես իրա հորից չէր խոսում, շատ ողբերգական մահ ունեցել էր, բանից դուս է գալի, հիմա որ եղբարակցության պատմությունն եմ գրում, սրա հայրը եղբարակցության հիմնադիրներից է։ Ու գիտես ինչ է եղել, սրա քահանա են եղել, ձեռնադրվել եղբարակցության միջոցներով, եկեղեցասիրած են հիմնադրվել այն թափում, եկեղեցասիրացի փողը հավաքել, սրանց ուղարկել է Երուսաղեմ տպրիվան։ Գնացես սովորել են, քահանա են ձեռնադրվել։ Հետ են եկել։ Չէ, չեմ ուզում երկար պատմեմ, շատ սիրում պատմությունը, բայց մի ծայրահեղ ինքը անձամբ Շահե Սրբազանը մեզ պատմում էր, չէր ասում, որ հերս է։ Մենք նոր ենք իմացել, որ իր հերն է եղել։ Ուրեմն սրանք թուրքերը բռնում են, մի հատ երիտասարդ սպայ առնում շատ բարձր կոչումի, սրանց ասում է, ախպեր ասում է, ձեզ պդի սպանեմ։ Հրամանայք է, ուսես մի հատ գում է եղել, կմնակ ստե առավոտը սաղիտ տանել, ենք գյուրենք, ուրեմն քահանաներ են եղել ու բուհուկական պատվելիներ։ Ես Շահե Սրբազանի հերը ասել է, այ ասել է, եղբայրներ, ես ինչ լավ բան է, ես ինչ ամեն մարդու բախտի միջակի Հիսուսի համար մեռնելը, ուրեմն ես քահանա ես շորերով այդ թրիկ մրիկ բացել եկեք նստենք բան, հիմա ուզել են հաղորդություն վերցնել, քահանաները պիտի հաղորդություն տան, շուտ մեկի մոտ չեմ անում, այսքան ասենց հաց է եղել։ Իդ հացը բաժանել են թշնանքների, գիտեք հա, որ առանց գինի կարան հաղորդություն տան, գիտեք, բանապարտը ո՞վ է բերել իրա գինի, դա վիզը կկտրեի, բոլորն են հաղորդություն են տալի, ուրեմն այդ օրը հաղորդություն են վերցնում գիշերը, սա բոլորը, առավոտ է սպան գալիս ասում, կներեք, բայց մեր ձեռքը չի, մենք ձեզ սպանենք, դուս եկեք, դուրս են գալի, սաղ կանգնում են, ասում է, որ Հիսուսը ուրանում է, թող գնա հետ են գոմը, իրան ձեր տվող չկա, ահագին մարդ ուրանում է, մնացած է ուրախ կանգնում են, որ այսօր մի գալի ասում է, զինվորները կանգնած, եկե մի հատ ձիավորը հայտնվում, գալիս է, ես սպան չի ասում կրակեք, գալիս է, ուրեմ մի մասը ուրացել են, մի մասը չէ, ես գալիս է նամակը կարդում են, ասում է, դուք բոլորդ ազատ եք, գրացեք, հիմա սրանք էլ զորքը թողում, գնում է սրանք մնում են ես մի մասը գոմում, մի մասը ընտեք կանգա։ Հիմա ես ուրացողները ինչ են ասում, ես ուրացողներն ասում են, մենք ուրացանք ստից, որ հետո Հիսուսին հավատանք, կլնի տենց, չիլն է, չլլլ։ Այսինքն, ով որ Սուրբ Հոգուն հավատում է, որ Սուրբ Հոգին Աստված է, երրորդության երրորդ անձը, երբ որ Սուրբ Հոգին գալիս է, մեր վրա հայտնվում է Աստծո զորության Հոգին, փառք Աստծո, հետո հայտնվում է մեր մեջ գիտություն։ Մենք չգիտենք աստղերը ոնց են սարքվել, հավատում ենք, որ Աստվածը սարք է, բայց ես գիտությունը, որ գալիս է մեր վրա, սա Աստծոն ճանաչելու գիտությունն է։ Մենք հասկանում ենք, որ այս ամեն բանը, այս աշխարհը փուչ է, եւ այս աշխարից հավիտենական ծնունդով պիտի երկնային թագավորությունը գնանք։ Սուրբ Հոգին մեզ սովորեցնում է Աստված պաշտություն։
Սա 6-րդ շնորհն է, այդ սյունն է, որի վրա հիմնվում է Աստծո տունը։ Ինչ է Աստված պաշտությունը։ Նայեք, մենք չգիտենք խի աղոթք ենք անում, չգիտենք խի երգում ենք, իսկ Աստծո հոգին է, որ հանգչել է մեր վրա։ Ես վերջերս մեկը ինձ ասեց, շատ մարդկանց եմ վկայել։ Ասի շատ լավ, Աստված ասել է, դուք իմ վկաներն եք, ճիշտ է։ Բայց Աստված մենակ էդի չի ասել, ասել է ինչ, դուք իմ, ես ձեզ որսորդ պետք է դարձնեմ։ Որսորդը չի գնում ձկներին պատմի ասել, գիտեք, ես եկել եմ ձեզ բռնեմ, բարով եկաք սիրելի ձկներ։ Ուրեմն Աստված մեզ որսորդներա պատրաստել, հա՞, էսի լրիվ ուրիշ բան է։ Ես աղոթում եմ, որ ես Աստծո հոգին, որ հանգչում է մեր վրա, մեզ գիտություն և իմաստություն տա, որպեսի Աստված պաշտությունը մեր մոտ հավասարակը շիր կրնի։ Նայք, օրինակ, մեր եկեղեցու պատարակը, աննման բանը, չէ՞, ի՞նչ է պատարակը, այսօր կարճ պատմել եմ, պատարակը գինին դնում են, հացը կտրում են, ինչ հաց է, ինչ էսի, լավ է, որ իմանան։ Ես տալիս են մեզ ասում են առեք գերեք, չէ, ճիշտ է կարճ։ Ես կոչվում է հասարակական պաշտամունք, երբ որ եկեղեցին ամբողջ հավաքվում է Աստված պաշտելու, բայց տեսեք սա ոնց պետք է բալանսի բերվի, Աստված պաշտությունը, ես պետք է ավետարանը կարդամ, ես պիտի աղոթեմ, ես պիտի մեխակամ, ես պիտի լացեմ ու աղաղակեմ, որը կոչվում ապաշխարության խորհուրդ, ճիշտ է, դրսից մեկը քեզ չի կարա ապաշխարացնի, դու պիտի զղջաս քո մեղքերի համար, դու պիտի խոստովանես քո մեղքերը։ Եվ 7-րդ սյունը, որի մասին ես ուզում եմ խոսեմ, շատ կարևոր է, սա Աստծո վախն է, Աստծո երկյուղի հոգի։ Ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, որ ես տիրապետում եմ այդ գաղտնիքին։ Երբ որ մեկի հետ խոսեք, կտենաք անվախ ափրցփր դուս է տալի, էդի Աստծո երկյուղը չունի։ Շատ զգուշ մնացեք այդ մարդուց, այդ քիչ ես վախը մարդուց։ Ես Աստծո չեմ վախում, ասում են այդ մարդ, Աստված իմ մեղքերը ներել է, ներել է ավելի պետք վախենաս։ Ես 7-րդ սյունն է։ Եվ ասում էր այդ Սուրբ Հոգին, երբ որ հանգչի Հիսուսի վրա, տեսածով չպտի դատի, լսածով չպտի դատի։ Եվ հիշում եք Հիսուսի համար ինչ է գրած, ինքը գիտեր ինչ կար մարդկանց սրտի մեջ։ Մենք նայում ենք, ես մեկը խելոք-խելոք բաներ ասում, ես մեկը խելոք-խելոք բաներ ասում, բայց Աստծո հոգին մեզ պատմում է, թե ինչ կա նրանց սրտի մեջ։ Տերը մեզ թող իմաստություն տա։ Աստված մի տուն է սարքում, և սա իր տունն է։ Աստված ասեց, ես թույլ չեմ տա ոչ ոք սարքի իմ եկեղեցին, Աստծո եկեղեցին, Աստծո ճշմարտությունն ու սյունն է, ճշմարտության սյունը ու հաստատությունը, սա անփոփոխ ու հավիտենական է, և դրա սարքողը ինքը Աստվածը։ Մարդիկ իրա ծառաներն են, պաշտոնյաներն են, աշխատողներն են, բանողներն են, սրանք Աստծո եկեղեցին շինողները, բայց Աստծո եկեղեցին, այս 7 հսկա սյուներն ունի, ասում էր մեր հայրը Տաթևածին, և այս սյուները անշարժ ու հավիտենական են, վայ նրանց, ովքեր սրանք կթուլացնեն։ Տերը մեզ իմաստություն տա, Տերը թող մեր Սուրբ Էջմիածինը հաստատ ու աննկուն անի, այս դաշան աշխարհի մեջ, այս դժվար իրավիճակների մեջ, Տերը թող մեր հավատքն էլ անշարժ պահի, և ավելի Քրիստոսի վրա խորանալով կարողանանք մեր կյանքով փաստել, փառավորել, վկայել, մեր գործերով վկայել ամենասուրբ երրորդությունը,
հորը, որդուն և Սուրբ Հոգուն, ամեն, ահոթենք։